եւ հետաքրությամբ լի եմ, թե ինչպիսին է լինելու վաղվա համերգը։ Եվ ես շատ զարմացած եմ այսքան շատ տեսախցիկներ տեսնելուց։ Հարց կարելի է, հանրային ռադիո Արմինե Գևորգյան ներողություն, բայց ես էլ բարձրացրել էի։ Parce que chanter devant un public c'est ma place, enfin, être sur scène c'est vraiment ma place. Après je pense que j'avais besoin de m'occuper de ma vie personnelle, ce que j'avais pas fait depuis très très longtemps. Խնդիրը նրանում էր, որ իմ տեղը հենց բեմում էր եւ դրա համար ես նորից սկսեցի երգել եւ ես 3 տարին ինձ անհրաժեշտ էր, որպեսզի ես զբաղվեի իմ սեփական կյանքով։ Հարց կարելի է։ Արմինե Գևորգյան հանրային ռադիո, գուցե ճիշտ բառը չեմ օգտագործում, այնուամենայնիվ ասեմ, Շարլ Ազնավուրը ձեր կյանքում մեծ դեր ու նշանակություն է ունեցել, ասել եք, որ ձեր կնքահայրն է նաև երաժշտական ասպարեզի կնքահոր մասին է, այս Շարլից հետո նրա խորհուրդները, ասածները ձեզ համար կան, հիմա որպես դու գիծը պահպանվում է, թե ոչ։ Շնորհակալ եմ։ C'est pour ça, oui, après je suis têtue, j'ai toujours pas appris l'anglais. Il m'avait dit d'apprendre l'anglais, j'ai toujours pas fait. Այո, նրա խորհուրդները շատ մեծ տեղ ունեն իմ կյանքում եւ նա ինձ մի խորհուրդ էր շատ մեծ տեղ, որպեսզի ես սովորեմ անգլերեն, բայց ես տենց էլ չսովորեցի։ Mais c'est très émouvant pour moi d'être ici en Arménie parce que c'est son pays, c'est ses racines et ça me fait vraiment quelque chose de particulier d'être là. Je porte quelque chose. Ես շատ հուզված եմ Հայաստանում գտնվելու համար, քանի որ դա Շարլի հայրենիքն է եւ ես ինչ որ մի բան շատ պատասխանատու եմ ինձ լինելով այստեղ եւ շատ ուրախ եմ։ Surtout que la dernière fois que je suis venue, c'est la première fois, c'était pour le sommet de la francophonie. Վերջին անգամ որ ես այստեղ էի դա ֆրանկոֆոնիայի շրջանակներում էր։ Il venait de partir, donc c'était un moment très très émouvant. Եվ երբ որ ես պետք է գնայի, ես շատ հուզվել էի։ Bah oui, j'imagine. Ouais. Vous êtes une photo de la chanson française. Est-ce que vous pensez que vous avez accompli ici? Je pense que je l'aurais jamais accompli. Je veux dire, il n'y a pas que moi qui représente la chanson française. Après, c'est hyper flatteur comment il parlait de moi, c'était très très flatteur. Donc voilà, je le prends dans mon cœur. Et je pense qu'il y a quelque chose de la chanson française qui rappelle, ma voix rappelle la vieille chanson française. Et en même temps, il y a quelque chose de moderne. Et je pense que c'est l'association des deux que les gens aiment. Ինձ համար շատ ոգևորիչ է եւ շատ հուզիչ թե ինչպես էր նա իմ մասին խոսում։ Իհարկե դա շատ մեծ է ասել, որ ես եմ ֆրանսիական երգի ներկայացուցիչը, քան որ շատ այլ արտիստներ կան, որոնք ներկայացնում են ֆրանսիական երաժշտությունը, բայց ես կարծում եմ, որ իմ ձայնի մեջ կա ինչ-որ մի բան, որ հիշեցնում է հին ֆրանսիական երգերը եւ ինչ-որ մի նոր բան եւ այդ խառնուրդը տալիս է հիանալի արդյունք։
Moi, toujours, c'est partager les émotions, partager la musique avec les musiciens, avec le public et faire une grande fête, quoi, et se laisser traverser par tout un tas d'émotions et qu'à la fin du concert, les gens se sentent nourris. Իմ նպատակն է կիսվել իմ էներգիայով երաժիշտների եւ հանդիսատեսի հետ եւ ես ցանկանում եմ որպեսի եւ ունենանք մի մեծ տոն եւ համերգի վերջում ես ցանկանում եմ որպեսի հանդեսը զգա որ լիցքավորվել է էներգիայով Կարելի է Կադրեր եմ անում La traduction, en fait, c'est faire un concert avec quelqu'un ou faire un concert dans un lieu particulier. Le concert de mes rêves, franchement, j'en ai tellement fait. J'ai déjà, je sais pas, j'ai pas. Ah, j'ai jamais été en Afrique noire. Ouais, j'ai jamais été en Afrique noire. Il y a beaucoup de pays où j'ai pas encore été. Et je rêve d'aller donc découvrir encore des pays, des publics en fait, des cultures. Ես շատ համերգներ եմ ունեցել եւ շատ դժվար է ասել թե որը կլիներ իմ երազանքի համերգը բայց ես միգուցե կուզեի բացահայտել նոր երկրներ օրինակ Աֆրիկայում եւ ոչ մեկ Կարելի է հարց Դուք սկսել եք ձեր կարիերան փողոցից այդպես ասած այ հիմա կարող եք էքսպրոմտով օրինակ դուրս գալ մեր հյուսիսային պողոտա ու երգել ենթադրենք կամ ցանկացած ինչ-որ մի քաղաքում En fait, le truc, oui. Après, je regrette pas du tout cette époque. J'ai pris plaisir à le faire. J'ai pas commencé du tout dans la rue. J'ai commencé avec des groupes de blues et faire du bal populaire, en fait. Ես չեմ սկսել իմ կարիերան փողոցներում, ես եկել եմ տարբեր բլյուզ խմբերի հետ։ Quand je suis arrivée à Paris, j'ai commencé à travailler très vite dans un cabaret, piano bar. Ça s'appelle Les Trois Maillets. Ես երբ որ Փարիզ տեղափոխվեցի, սկսեցի երգել մի կաբարե բարում։ Et au bout d'un moment, j'en ai eu marre parce que je n'étais pas très respectée et je me sentais pas respectée. Donc j'ai choisi de partir, mais j'avais plus d'argent. Եվ ինչ որ մի պահի ես ինձ այդքան էլ չէին հարգում այդտեղ եւ ես որոշեցի, որ ես պետք է լքեմ այդ վայրը, բայց ես ոչ մի գումար չունեի։ Et donc par la force des choses, vu que je trouvais plus de travail, j'ai été jouer avec des amis dans la rue puisque je me disais bon si personne ne veut m'embaucher, moi je vais aller directement dans la rue. Et c'est là où j'ai répondu à une petite annonce et il y a Je veux, on a écrit Je veux, la chanson Je veux est sortie à ce moment-là pour dire voilà que l'important c'était toujours d'écouter son cœur. Եվ այդ բեին քան որ ես չունեի գումար եւ ես ինձ ոչ միտեղ չէին ուզում գործի վերցնել, ես որոշեցի, որ ես կգնամ փողոցում կերկեմ իմ ընկերների հետ եւ գումար կաշխատեմ։ Եվ այդ բային է, որ ժվը երգը ծնվել է, որին իմաստը կան մեր նրանում, որ գումարը չէ ինչ որ կարեւոր է։ Իսկ ի՞նչն է կարևոր։ Ես եմ ուզում հարցնել։ Ինչ, հա, բայ կներես, ասա։ Կա ինչ որ մի բան, որ կարևոր է ավելի քան գումարը կամ ամենակարևորը երևի ձեր կյանքում։ D'être bien en fait avec moi-même, d'apprendre à m'aimer, d'être avec les gens que j'aime, de construire des aventures et des projets. L'argent sert à créer des projets, donc c'est très bien d'en avoir parce que j'ai créé un festival, on a créé l'association Zazimut où on finance tout un tas de choses pour les enfants, on a des beaux projets pédagogiques, donc l'argent reste un moyen, quoi.
Ինձ համար կարևոր է որպեսզի ես ինձ լավ զգամ եւ շրջապատված լինեմ իմ մտերիմների հետ։ Իհարկե գումարը կարևոր է, քանի որ գումարի շնորհիվ են ստեղծվում պրոյեկտներ, օրինակի համար ես ունեմ իմ ֆեստիվալը Խրուսոլում եւ իմ ասոցիացիան, որը կոչվում է Զազիմուտ եւ օգնում է բազմաթիվ այլ պրոյեկտների իրականություն դառնալու։ Իսկ հաջողությունը որտեղում է։ Après, ça dépend ce qu'on met dans le mot succès. Est-ce que le succès, c'est gagner de l'argent ou le succès, c'est faire ce qu'on aime? Pour moi, le succès, c'est faire ce qu'on aime. Après, il y a la notoriété, ça, c'est encore autre chose. C'est sûr que j'y ai perdu de la liberté, mais j'y ai gagné aussi, j'en ai gagné autre part. Donc, il y a toujours des deux facettes de la pièce, quoi, à tout ce qu'on vit. Donc, voilà. Après, je regrette rien, je suis hyper contente de ce que je vis. Et je réalise plein de choses, je rencontre plein de gens, je fabrique... Enfin, moi, tout ce qui compte aujourd'hui, c'est créer des beaux projets, être entouré de personnes qui me font du bien. Հաջողության հարցը շատ նուրբ հարց է, քանի որ արդյոք հաջողությունը դա այն է շատ գումար աշխատելը, թե հայտնիությունը, եւ հայտնիությունը իհարկե դա լավ բան է, բայց դա քեզ կտրում է ազատությունից, եւ ինձ համար հաջողություն կայանում է նրանում, որպեսզի ես անեմ այն, ինչ սիրում եմ եւ կարողանամ իրականություն դարձնել իմ պրոյեկտները։ Կարելի ասել, որ դուք հայտնի եք եւ հաջողակ։ C'est ça, j'ai les deux. Իսկ կարելի է որ ասես մի փոքր ասես երկի համար ասես իսկ կարա մի փոքրիկ երկի այդ ասես հա չլսեց Est-ce que j'ai des nouveaux mélanges de chansons? En fait, c'est ce que j'essaie de faire à chaque fois. Les styles, en fait, je suis pas attachée à un style. J'aime le jazz, j'aime le swing, j'aime le pop, j'aime le reggae, j'aime tellement de choses. Donc, moi, ce que j'aime dans ma musique aussi, c'est ça, c'est qu'il y a du rock, il y a tout un tas de mélanges, en fait, de styles musicaux. Et comme ça, je peux m'amuser à faire tout un tas de choses que j'aime. Je sais pas si je réponds bien à la question. Իհարկե դա հենց այն է, ինչ որ ես սիրում եմ տարբեր ստիլեր իրար խառնել, օրինակ ռոկը, ջազը, ռեգին, սոլը եւ դա այն է, ինչ որ ես շարունակելու եմ անել։ Pour moi, Paris est multicolore. Il y a toutes les cultures. Il y a un mixage. Il y a tellement de cultures différentes à Paris. Pour moi, c'est ça, Paris. C'est toutes ces cultures qui se mélangent. Ինձ համար Փարիզը շատ գույնզգույն է, քանի որ այնտեղ կան տարբեր երկրներից եւ տարբեր ազգությունների մարդիկ։ Դա նման է ծիածանը։ Իսկ այդ դեպքում Երևանը ինչքան որ հասրել է, քանի որ առաջի անգամ չէ, միգուցե ստանդարտ հարց է, բոլորը տալիս են ամեն երկրում, բայց ամեն депքում ոնց կբնութագրեք քաղաքը, մարդկանց։ J'avoue que j'ai pas vu grand chose encore. Après, je me rappelle des gens quand je suis venue au sommet de la francophonie, les gens étaient pleins d'amour et c'était vraiment très fort. Ça m'a beaucoup touchée. Et moi, si je peux parler, il y a un instrument moi, qui me complètement, ça me fait vraiment, ça me bouscule, c'est le doudouk. Je suis vraiment amoureuse de doudouk. Et j'ai beaucoup écouté un album de Evan Benacer.
y a une chanson qui s'appelle Rêverie. Et cette chanson, dès que j'étais pas bien, je la mettais, ça me permettait de me libérer en fait. Շատ բան չեմ տեսել Երևանում, բայց կարող եմ ասել, որ ֆրանկոֆոնիայի ընթացքում ինչ փորձ ունեցել եմ, որ այստեղի մարդիկ շատ սիրով են լցված եւ դա ինձ շատ էր դուր եկել։ Եվ կարող եմ ասել, որ Հայաստանից շատ եմ սիրում դուդուկը, շատ եմ լսում Լևոն Մինասյանի Սկավառակը հիմնականում երազի երգը եւ երբ որ ես հոգնած եմ լինում, միշտ միացնում եմ այդ երգը եւ էներգիայով լցվում եմ։ Այսօր շատ գեղեցիկ կապույտով եք, հետաքրքիր է թե ելույթ ունենալիս ինչպես եք առաջնորդում հագուստ ընտրելիս եւ ինչն է ձեզ համար կարևոր հնարավորության տեսանկյունից։ Les habits Avant, c'était plus compliqué pour moi de m'habiller en fait, et aujourd'hui, je prends ça plus comme un jeu. Avant, j'avais l'impression que je devais être dépouillée de tout ce qui était artificiel. Et en fait, aujourd'hui, je me rends compte que c'est pas un artifice. Au contraire, c'est comme enrober sa vie de quelque chose qui nous fait du bien. Et les couleurs sont importantes. Les textures, pour moi, sont importantes aussi. J'adore les textures. Après, je parle beaucoup là, du coup, tu vas me traduire. Առաջ ինձ համար շատ դժվար էր հագուստները, քանի որ ես կարծում էի, որ դա շատ արհեստական բնույթ է եւ ես պետք է ամեն ինչ կրեմ, իսկ հիմա սա ինձ համար որպես խաղ լինի, նման է խաղի եւ ես հիմա իմ համար շատ կարեւոր են թե ինչ որակի հագուստ եմ ես կրում, թե ինչ գույնի հագուստ եմ ես կրում։ Իսկ ձեր Avant, je voulais pas être trop jolie pour pas qu'on me regarde trop. Aujourd'hui, je m'en fous, j'ai envie d'être jolie pour moi-même et j'ai envie de m'amuser. Je pense que j'ai moins peur du regard, même si c'est encore, voilà, là c'est un peu impressionnant, il y a tout le monde qui me regarde. Առաջ ես չէի ուզում գեղեցիկ հագնվել, որպեսզի ինձ շատ չնայեին, իսկ հիմա ես ուզում եմ գեղեցիկ լինել իմ համար, իհարկե չհաշված, որպեսզի այսքան մարդ ինձ է հիմա նայում, եւ դա շատ տարօրինակ է ինձ համար։ Vedette. Ça va pas. Moi moi, je suis un humain. Je me sens. Non, j'ai pas ce truc. Après, bah oui, je suis connue, donc les gens me reconnaissent. Et voilà, après, moi, je suis assez simple en fait. Donc, je me sens comme privilégiée parce que j'ai la chance de faire ce que j'aime et en même temps, je l'ai choisi. Et j'ai la chance parce que les gens viennent au concert, donc le public est là, donc ça c'est... Voilà, sans le public, j'existe pas en fait. Ես ինձ գում եմ որպես սովորական մարդ, ով որ ունեցել է հաջողություն եւ ում համերգներին հիմա գալիս է։ J'existe, mais en tant qu'artiste, s'il n'y a pas de public, Եվ առանց հանդիսատեսի ես ոչ մեկ եմ, որտեղ առանց հանդիսատես արտիստը գոյություն չունի։ Մի հարց էլ էլի, եթե կարելի է։ Հանդիսատես դա ձեր մեկ կյանքն է, մեկ այլ կյանք ընտանիքը ձեր կյանքում ինչ դեր ու նշանակություն ունի։ Ah, ma famille. Ah, la famille. Bah, c'est les gens qui sont proches de moi, c'est les gens qui me connaissent très très bien, c'est la base en fait, la famille, les amis, la famille, c'est un socle, c'est des gens qui sont là, qui savent te parler franchement et c'est important, ouais. C'est pas des gens qui t'idéalisent, ils savent, voilà, ils te voient tes côtés chiants, tes côtés super, ils connaissent tout de toi, quoi. Ils te voient pas juste, ils te mettent pas sur un piédestal, quoi. Ընտանիքը դա հիմքն է, դա արմատն է եւ դա այն մարդիկին, ովքեր քեզ սիրում են եւ քեզ գիտեն անկեղծորեն, թե ինչպիսին ես դու կյանքում քո վատ եւ լավ կողմերը։ Ձեր առաջին քննադատը մինչև հիմա ով է։
Ձեր քննադատը ամենախիստ քննադատողը։ Qui me juge, moi. Դա ես եմ։ Գիտեք ինչ, քանի որ մի բան ասեմ, ուղղակի եզրափակիչ, չգիտեմ ինչքանով գիտի, Զազը թե չգիտի, բայց հայերը միշտ սիրում են ասել շնորհակալության փոխարեն մերսի, եւ մենք էլ ձեզ ասում ենք մերսի ձեր։ Oui. Si, dis-moi le mot, merci. Dis-le. Oui, je connais. Moi, je n'en ai qu'un. Oui. À la dame. Merci beaucoup, c'est adorable. J'adorerais, je sais j'adore faire la randonnée, j'adore marcher en montagne. Je sais que chez vous, il y a moyen de faire une très très belle randonnée, mais c'est toujours le temps qui manque en fait. Je prendrai le temps plus tard. Déjà d'être là, c'est déjà quelque chose. Ես շատ եմ սիրում արշավներ եւ գիտեմ ձեզ մոտ շատ հիանալի հնարավորություն կա արշավով զբաղվելու համար։ Այս անգամ չեմ հասցնի, միգուցե մյուս անգամ։ Բայց ես արդեն շատ ուրախ եմ լինելու այստեղ։ Merci à vous. Merci.